Ծրագիրը տևեց 4 օր, 4 օրվա ընթացքում մենք շատ բան սովորեցինք, ավելի շատ ձեռք բերեցինք հիմք հետագայում մեր գործերը շարունակելու համար։ Սովորացումը մուլտիկի այդ կերպարի իսկական ճիշտ ձևը, թե ինչպես ենք իր գլուխ, եթե բարի է գլխի ձևը, եթե չարա, եթե երեխեքը սերն ունեն, եթե էսի անգլերենով passion-ը, որ սենց հոգով սրտով սիրում են, էսի մենակ էս 4 օրով էսի չի վերջանում։ Պետք է իրանք տանում էլ, փորձեն, սովորել, կինո նայելուց, մուլտիկ նայելուց, պետք է իրանք իրանք սովորացնեն, պետք է իրանք իրանք շարունակեն, այս սերը, որ մինչև արդյունքի հասնի։ Հենրին շատ բարի մարդ է, հենց եթե տեսնում է ինչ-որ մեկը չի կարողանում բանի, ինքը մի հետուց գալիս է, թեկուզ մի 20 ժամ կբացատրի ինչ է հասկանա։ Հենրին շատ ընկերական էր ու իր գիտելիքները փոխանցում էր, ինչ գիտեր ասում էր, սենց… Ես մեր 4 օրը շատ լավ, սենց basis, fundamental փորձել ենք, որ դասավորենք իրանց համար, բայց սրենց սրա վրա արդեն տարիներ, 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 տարիներ պետք է շարունակվի։ Ինձ թվում է ամենակարևոր բաներից մեկը, որ երեխեքը հետո ինչ-որ ֆիլմ կամ մուլտֆիլմ նայեն, արդեն դրիվ ուրիշ աչքերով են նայելու, որովհետև արդեն գիտեն այդ ամեն ինչը ոնց է ստեղծվել։ Էսի շատ կարևոր է, այս տեսակի ինչ-որ COAF-ն անում, ինչ-որ smart center-ն անում, մանավան գյուղի մոտերանք, որ երեխեքը առիթ չունեն Երևան գնալու կամ ուրիշ ծրագրի հասնելու, շատ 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 կարևոր է։